Մանկական սպա կենտրոն բացելով մենք ցանկացել ենք երեխաներին տալ այնպիսի ժամանց, որը դրանք չեն գտնի մյուս մնացած խաղահրապարակներում և խաղասրաններում։ Սպա կենտրոնը ինքը իրենով ներկայացնում է պրոֆիլակտիկ մերձման, լողի ուսուցման և թեթև բուժական խնդիրներ ունեցող երեխաների համար պրոցեդուրաների մի միջավայր, որը երեխան մտնելով մեր կենտրոն կարող է սկզբում մերսվել, այնուհետև այցելել լողավազան։ Ունենք նաև 0-ից 1 տարեկան երեխաների համար հատուկ պրոցեդուրա՝ հիդրոմերսում, որը Հայաստանում առաջինն է, այսինքն երեխան գալով մեր կենտրոն, ունենալով թեթև առողջական խնդիր կամ գրեթե խնդիր չունենալով, նա կարող է այստեղ անցկացնել հրաշալի ժամանց։ Ծնողը բերելով իր երեխային մեր կենտրոն, կարող է նստել և վայելել իր երեխայի լողի պարապմունքը կամ մերսումը։ Մտահղացումը նման կենտրոն ստեղծելը շատ գովելի է։ Ամենակարևոր գործառույթը, որ պետք է կենտրոնը իրականացներ, երեխաների ֆիզիկական և հոգևոր առողջության նպաստումն է։ Նման գործառույթը ի հասու դարձնելու համար ամենալավագույն միջոցը հենց այս կենտրոնը ստեղծումն է։ Կենտրոնը կառուցել ենք եվրոպական ստանդարտներին համաձայն, այս նյութերը, որոնք օգտագործելու են, խաղալիքները, որոնցով խաղալու են երեխաները, բարձրորակ են։ Մեր լողաոզանում չենք օգտագործում քլոր, հատուկ հավաքված է օզոնային համակարգ, որը մաքրում է ջուրը առանց քլորի, իսկ փոքր լողավազանները 0-ից 1 տարեկան երեխաների համար ամեն երեխայից հետո դատարկում է ջուր ամբողջովին, այն ախտահանում է բարձրորակ բնական հումքից պատրաստած նյութերով, և յուրաքանչյուր երեխա լողանում է նոր լցրած ջրում, այսինքն մաքրությունը մեզ մոտ առաջնային է։ Երեխան մտնելով մեր կենտրոն պետք է անցկացի լիարժեք ժամանցային մի քանի ժամ։ Աշխարկել ենք նախ գույները երեխաների համար, որպեսզի գույները լինեն շատ հանգստացնող, ունենալու ենք երաժշտություն, որպեսզի երեխաները հանգիստ վայելեն իրենց պրոցեդուրաները։ Ընտրել ենք այնպիսի մասնագետներ, որոնք անցել են վերապատրաստում ու շատ բարձր որակավորված մասնագետներ են։ Նման կենտրոն Հայաստանում չկար, մինչ Baby Spa-ի բացվելը, առաջինն է Baby Spa-ն և միակը։ Շատ կարևոր է երեխաների համար լող ուսուցումը ամենափոքր տարիքից, քանի որ համաչափ զարգանում են թե մկանները, թե երեխայի հենաշարժողական ապարատը, նաև հոգեկան վիճակի համար է շատ լավ, երեխաները ավելի հանգիստ են լինում, ավելի հանգիստ քնում են, ընտախորժակն ավելի լավ լինում, ավելի լավ ուտում են երեխաները։ Լողավազանները, այնպես էլ մերձման այդ սրահները շատ գեղեցիկ են, հանգիստ կարող ենք երեխաների հետ գալ և վստահել նրանց պրոֆեսիոնալների։ Կենտրոնը միայն ժամանցային կենտրոն չէ, ունենք նաև մենք բուժական մաս, այսինքն եթե երեխան ունի ինչ-որ խնդիր, նա նույնպես կարող է այցելել մեզ, և մեր մասնագետները նրան կօգնեն յուրաքանչյուր հարցով, բժիշկը կզննի նրան, այնուհետև տեսնելով թե ինչ խնդիր ունի երեխան, կարող է նրան ուղղորդել արդեն մասնագետի մոտ, կամ մերսողի մոտ, կամ կինեզոլոգի մոտ։ Տարբեր խնդիրներ կան, ամեն խնդրի համար ինչ-որ ժամանակահատված է պետք աշխատելու երեխայի համար, այստեղ բուժվում են տարբեր խնդիրներ, օրինակ հարթաթաղածություն, սկոլիոզ, երեխաների թաթի ծռվածություն, մերսումը օգնում է մկանների զարգացմանը, նրանց աճին։ Լինելով մայր, ես խորհուրդ կտամ ծնողներին բերել իրենց երեխային մանկական սպա կենտրոն, որպեսզի իրենց երեխաները զբաղվեն առողջ ապրելակերպով, քայմոսա տեխնոլոգիայի դարաշրջանը, նրանք ունենում են տարբեր տեսակի խնդիրներ շատ երկար նստելուց, այդ պատճառով այսպիսի կենտրոնները կօգնի իրենց ավելի առողջ լինել և ճիշտ զարգացում ունենալ։